Ողջույն, 24 news-ի եթերում հանդեսնում է Վեսնարա Գալստյանը, այս բաժինը մենք հյուրուն կարել ենք բժիշկ ազգային ժողովի նախկին նախագահ Արո បաբլոյանին։ Պարոն បաբլոյան, Արցախի ռազմակառավարական ղեկավարումից հետո դուք հայտնի նամակով հանդես եկա՝ կուղված Իլհամ Ալիևին, որտեղ մարդասիրական ակտի կոչ եք անում, եւ ասում եք, որ այս մարդկանց ձեր կալանավորումից ազատ արձակելը կլինի այդ մարդասիրական ժեստը, որը ეს олეთքան անհանգაშეchte, հա? Հիմա անցել է 2.5 ամիս գրեթե կალանավորումից եւ ոչ միայն ავտարྩակման մասին խոս չի գնում, այլ նաեւ ադրբեջանական աղբյուրները խոսում են հնարավոր մեгаդրանկների, այսինքն մեгаդրանկներ կան դատարաններ գնալու եւ դատականespèce շինцо პროცեսներ սկսելու մասին։ Ուզում եմ ասեմ, երբ որ այդ բանն որ գրում եք այդ նամակը, ձեզ առաջնորդում էր ավելի շատ բժշկի մართասիրություն, թե իսկապես մտածում եք, որ այդ նամակը կարող է ունենալ նաև քաղաքական առնվազնություն ու ալեվի որոշումների վրա voroshaki փոփոխություն։ Վստահ եմ, որ այդ ժամանակահատվածում շատ շատերը շատ լուրջ մտահոգություն ունեցան, երբ որ առաջի էսպես գալանավորումը տեղի ունեցավ, հետո արդեն մեկը մյուսի հետևից 40 ռուբլի նրվ արդեն։ Եվ շատ-շատ տերը այսպես մտահոգություն ունեցան։ Ինչ խոսք, ես վստահ եմ, որ իր իշխանությունները նույնպես անհանգիստ էին եւ պետք է մտածային, թե ինչպիսի հայտարարությամ հանդես գալ, ինչպիսի, չգիտեմ, դիվանագիտական քայլերի դիմել։ Բայց ես վստահ եմ, որ ինչոր մեկը հայաստանի հասարակության կամ մտավորականների կամ քաղաքացիների կողմից նույնպես ունի պարտավորություն հանդես գալու հայտարությամբ հանդես գալու ու ես համարում եմ որ իմ անձած ճանապարով ոչինչով չեմ զիջում որոցը մեկին այդ թվում արազնահարաբելովս առազ, Ալիևին որ կարողանամ հավասարի ոնց որ հավասարի մի նամակ ու ուղեմ ասեմ որ մի հատ վերհիշի քո կուխոստում խոստումը քո խոստումը ոչ միայն որպես նախագահ այլ որպես տղամարդ որ որևէտեւ երբ որ դու որպես նախագահ հոստացար ամนิստիա եւ աշխարի առաջատար երկրները քեզ ծապահարեցին որտեւ նամակս ոչ միայն Ալիևի ներ վերաբերու ունեն այն երկները, որոնք ճապարեցին, որ ողջունեցին, որ ամนิստիա հայտարարվեց։ Իսկ ամนิստիան ո՞մ համար էր՝ գյուղացու, թե հենց այդ մարդկանց, որ հիմա կանանավորել են։ Բայց ամนิստիան հայտարարում են հանցագործների նկատմամբ, ասում են։ Ես ես հասկանում եմ, բայց իրանց առումով եմ ասում։ Ինքը ամนิստիան ո՞մ համար էր ուզում հայտարարել։ Այսինքն իրեն նպատակը նա է, որ եթե դուք զենքը վարկը դնեք եւ նոր ըստ ասած կորուստներ նոր մահեր չենք ունենա եւ խաղաղ ճանապարով գնանք հարցի լուծմանը ես այն ժամանակ ամนิստիա կհայտարարեմ եւ երբ որ հենց այդպես եղավ չեմ ոսում մտնել եմ քաղաքական դաշտ բայց ոչ թե որոցե մեկին որոցե մեկը կարող է մտածել որ Արցախի ղեկավարությանը հեշտ էր նոման մի փաստաթուղթ ստորագրել։ Դա ցաներ berra անզնահորության վրա իրեն ամբողջ կյանքի համար։ Նկատի ունեք այդ Արցախի հանրապետության լուծարման Այո, այո, փաստաթուղթ։ Այո։ Բայց դա Երևի թե գուցե այդ պահին միակ լուծումներ ֆրկելու մարդկանց ու ժողովրդին, որովհետեւ արդեն այլ քայլեր էին իրականացում։ Մենք լավ տեսնում ենք այդ անիչը։ Դե Ստեփանակերտում էր արդեն ադրբեջանական զորքը։ Այո։ Այո, եւ այդ առումով դրա համար ես որոշեցի, իսկ ինչու ոչ։ Ես էլ դրա իրավունք ունեմ։ Ունեմ, որովհետեւ երբ որ ադրբեջանցիները թողնում էին Հայաստանը, ես լավ հիշում եմ այն դեպքը, երբ որ մինտանիկ մասիսից երեքան 14 տարեկան եսպես շուտ թե ասած պայթած կու իրաքկով ես եմ ռժիշկի այն ժամանակ ավակ վիրաբույժ էի եւ ծառայության եկավար էի մանկական հիվանդանոցում համար 3 ծերտելի վրա հիմա սուպաստաց համա իրա կոչում այս օրվա ավակ վիրաբույժը եկավ ասած որ ցնողները չեն համաձայնվում վիրատության որտեվ պետք է թողնեն հայաստանը եւ արդեն ամեն ինչ ավակել են մեկնում են դեպի ադրբեջան ես շատ Մոնոմասը մա զրուցուն եցած նողների հետ ասացի որ դուք չեք կարող ողնել ձեր Երեխայի կյանքի հաշվին։ Դուք ուղարկեք ամեն ինչ, ամոz ձեր ընտանիքը, հայր, մայր, մնացեք այստեղ։ Կտանք ձեզ արանձին հյանդասենյակ։ հյվան, Սովետեր։ Ահա։ Այդ ժամանակ է դեր։ Է, mm -hmm. մենք 40 օր պայքարեցինք այդ Երեխայի կյանքի համար։ Հաճողվեց։ Մենք փրկեցինք Երեխային, հետո լավ հիշում եմ, ու az մեքենա հայտ հայտեցինք, տվեցինք, որպեսզի իրան ստանի մինչև երաշխ եւ այնտեղ ճանապարեցին, այդ ամենը կազմակերպեցինք։ Եթե ինձ համար ես լինեի անտարբեր ադրբեջանցի երախոհ ու նկատմամբ, ես քեսը եթե գնուեմ, ո՞նց գնամ։ Դուք հումանիստ եք։ Այո։ Հասկանու՞մ եք բանին գոյությով մասնագիտության հումանիստ եք, ասիք, կարելի է, որ ես ես հումանիստ եմ։ Դրա համար իմ համար Հոսքը մարդու իրավունքի առումով կապչունի ադրբեջանցին հայը կատմամա խոստվել, դեն 1.9-ի դատմամ պետք է խոսքը կատարի։ Երկրորդ դրոակը, որը նույնպես ցույց էր տալի, որպես ես կարողանամ այսպես հանդիս դիմեմ։ Երբ որ ես առողջապահության նախարար էի, դուք գիտեք, ես առաջի կառավարություն 91-ի 97-ը, 91-ից 97-ը եղել եմ նախարար, 95 թվականին ը Giraf, բան։ Համաճարակ կարմրուկի եւ մեր տարածաշրջանը դժվար վիճակի մեջ է։ Ու ես մեծ քանակությամ վակտինա ստացա, Պաղստանյութ ստացա, Միացյալ Նահանգներից հայ համայնքը օգնեց։ Այնքան մեծ քանակություն, որ ես կարող եի օգնել կողքի երկրներին։ Եվ Վեննայում Համաշխարհային առողջապահության կազմակերպության կոնգրեսի ժամանակ, այո, համաշխարհային ժամանակ օգտվելով որ առողջապահության համաշխարհային բանին մասնակցում էին և Վրաստանի եւ Ադրբեջանի նախարարները, ես առաջարկեցի որ օգնեմ վակտինայով թե Ադրբեջանի եւ թե Վրաստանի։ Եվ դա հայտնի փաստ է։ Իհարկե, ճնորակայություն հայտնեց նախարարը, հետո երբ որ վերադարձավ, Հավանականա դրան ասել էին որ հարմար չի մենք հայաստանից հումանիտար օգնություն չվեցեցին բայց ամեն դեպքում ունենք մեր քայլ արեցինք ես նույնիսկ հանդես եմ եկել որպես նախարար երբ որ Թուրքիայում եղավ երկրաշարժ այդ ժամանակ ես Ֆրանսիաում եմ Գրենոբլում եմ եւ մենք այնտեղից հայտարությամ հանդես եք անց համազինացնելով մեր նախագահ նախագահի եւ քարավարության հետ որ Հայաստանը պատրաստ է մշակական օգնություն տալ Թուրքիային եւ ի վերջո ես լինելով ազգային ժողովի նախագահ 18 թվականին հանդես եմ եկել հայտարարությամբ որ իմ համար անընդունելի է թե Հայաստանի կողմից 18-ից 20 տարեկան յետած արդերի եւ թե վրա բան է Ադրբեջանի կողմից 18-ից 20 տարեկան յետած արդերի մահը կորուստը միայն այն պատճառով որ մենք չենք կարողանում քաղաքական ճանապարհով հարցի լուծում տալ այդ ամենը ինստալել իրավউক որ ես կարողանամ հանգիստ հավասար հավասարին մի հատ նամակ ուղոր եւ գիտեք նամակը ծածեր չէ այսինքն նամակը ծածեր նամակը եւ ինձ ամալ իհարկե հետ արկիր էր ճիշտ 6 րոպե հետո որ Հայաստանում հրաપરાկվեց ադրբեջանի ռազմուդարած այդ այդ նամակը ասես ամեն ադրբեջացի իմացավ նրա մասին որ իրենց նախագան խոստումա տվե եւ խոստումը չկատարե բայց բանալի նորից դուք բժիշկ եք այսինքն դա այն մասնագիտությունն է ընդհանրում որ որը ուղիղ համընկնում է մարդասիրության հետ հա չի կարողնել ոչ մարդասեր բժիշկ նույնն ու մենք խեղված դեպքեր բայց ընդհանրապես չի կարողնել ոչ մարդասեր բժիշկ բայց մենք գործ ունենք դիկտատորի հետ մարդու որի ամիչական հրամանով մեր տասնյակ եւ հարյուրավոր երիտասարդներին սփանուցին խոշտանգումներ եղավ, ես եղավ եւ ինք այդ խոշտանգումների մեդալներ էր տալիս հերապարակային ապածուծված։ Ինչ է կարծում դուք իսկապես հույս ունեիք, որ ձեր նամակը ազատություն գունայի վրա։ Եթե որ ես ազգային ժողովում հանձնաժողովի նախագահի առողջապահության մարմնության մանկության եղավ մի պահ, եթե որ դումեր թե պետք է տորագրվի ինչ որ մի համազայնագիր կամ խաղաղության ինչ որ պայմանագիր 2000-ականներ էր, չէ՞ համոթաrapes եւ որոշվեց որ պետք է 5 պատգամավոր Հայաստանից, 5 պատգամավոր Ադրբեջանից եւ 5 պատգամավոր Ռուսաստանից հանդիպեն Մոսկվային։ եւ կարողանանք պատասխանենք այն հարցին, արդյոք մենք ի վիճակի ենք մեր ժողովրդին այնպես այս ամենը հրամցնել, որเปսի ինքը ընդունի։ եւ parze որ սկիզբը շատ սուրսսս կսեց այդ հանդիպումը որովհետև հիմնականում այնտեղ մաստակցում էին մարդիկ, որոնք միշտ իրար այդ հանդիպել են եվրոպական տարբեր համազորოვნերին միշտ դիջել էին։ Եվ միակը ես եայի, որը որ ոնց որ ասած առաջի անգամ է։ Եվ գիտեք, այո, օգտագործելով այն հանգամանքը, որ ես բժիշկ եմ, որ ես հարավար ադրբեջանցի երեխաներ եմ բուժé For yes, patrastem gnam Bakhu, nuynisk virahatem, yerexaner kam hraviren Bakhu-itsivand yerexavor, ste virahatem. Ainsiken dranov ts'ustam vor joworthi hamar, im hamar khatrakakanutyun ch'ka joworthi mej. Yes ch'em karogh aderbendjantsi joworthin megadrel. Yes karogh em megadrem rëkavarin, vorov vor ch'ishchi. Ayo, karavanutyun. Ayo, karavanutyune դիզերին դիզերին բայց շորտը ի՞նչ մեղք ունի, ի՞նչ մեղավորություն է։ Ինչո՞ն ոչ տանում են մարդիկ։ Իհարկե մեջը կան մարդիկ, որոնք որ ընդ դիմանում են, բայց ամենամարջի է, որ կարող է ընդ դիմանա։ Էսա հարցը։ Եվ ես ես ասեմ, մենք շատ հետաքրքիր հնարավորություն ունեցանք այդ ժամանակ բավականի այսպես մտերմիկ արդեն մտնորորդ էր, որ ինչպես մենք պետք է այս ու այդ айցելենք մեկսյուս վերգիր, մյուսը մյուսը, հետաքրքիր հանդիպում էր։ Հասածս նաե որ երբեք չպետք է կործնես քո հույսը որ դիմացիդ անձին կարող ես հոգեբանորեն ազդել, հոսկով ազդել, պետք է աշխատես։ Պետք է աշխատես։ Ես հասկանում եմ որ ում այդ գործונה։ Բայց միսկոմից ես հասկանում եմ որ իրենը պետք է 10 որոշ էպս հնարավորություն որին կարթարանա։ Կարևոր եթե նամակը մյուս մարտիկով կերևոր ողջունել են իրեն։ Իրենք ասեն նա աշխարհը ցան գնահատում, որ դու բանες հոս դալիս ու չես կատարում։ Սա քաղաքացիք չի։ Այսօր դա վերաբերում է հայաստանցի մի քանի քաղաքական կամ արցախի քաղաքական գործիչների վաղը դա կարող է վերաբերվել ուրիշ հարաբերություններ, այսինքն դու գործնում ես, կո լեգիտիմությունդ, կո ազնվությունդ, կո աշխի արժեքը։ Իսկ այդ հարցը։ Իսկ այդ բaragayum, պարոն Բաբլյան, տեսեք հիմա նաև, ասենք օրինակ Ռուբենին վարտենյան մեղադրում են Զենքի ապօրինի եսիմինչի մեջ, Արցախի նախագահներին այլ անջատողականություն եւ այլն, Արայք Հարությունյանին ցեղասպանական ինչ որ գործողություններ, Գանջայի ռմբակոծում եւ այլն։ Դուք ինչ է կարծում, իսկապես հնարավոր համարում եք, որ զուտ մարտահրավերական դրամաբանությունից ելնելով իրենց առաջիկայում ազատ արձակեն, թե ճնշումը պետք է լինի այն ամենը։ Եվ ոչ միայն ճնշում հանրային, այսպես մտավոր գործիչների կողմից, այլ նաև թե Հայաստան պետության եւ թե միջազգային հանրության։ Ես չեմ ասի, որ ես Ռուբենի հետ ընկեր եմ եղել, բայց ես Ռուբենի հետ տարբեր հարցերի շուրջ շփվել եմ։ Ես Ռուբենի տարբեր ծրագրերին շատ մոտիկ կանգնած եմ եղել։ <table> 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 ոչ միայն Հայաստանի այլ Արցախի թե քրտական, թե գյուղատնտեսյան, թե գիտական, թե մշակույթային ողոր ծրագրերի մեջ ներդրումներ արելա եւ ես կարծում եմ որ իր հենց ամբողջ լիդերության նպատակը նա էր որ կարողանար Արցախցուն սորացնել ինչպես պետք է ինքը իր պետությունը անի, պահի զարգացնի նպատակը mm -hmm. ես ցտայեմ որ դա է չեմ իրաւունք վերապահի 1 մեկա, առ 1 տալ գնահատականներ նախագաներին, որտեւ նախագան նախագահ է եւ մենք բոլորս իրարիտ ենք անց այդ ճանապարհը։ Ինչ որ մեղադրեն նախագաներին, նույնը վերստում եմ ինձ վրա։ Ինչ որ մեղադրեն Արցախի նախագաներին, նույնը վերստում եմ ինձ վրա, որտեւ մենք բոլորս համարում ենք, որ Արցախցին իրաւունք ունի ինքնուրույն որոշել իրեն ապագան եւ դա երշառակում են նախագաները որովհետեւ ընտրել է այդ ժողովուրդը այլ ո՞ն ես չեմ ասի այդտեղ ձեր նամակը ուղարկել նայե միջազգային հանրությանը այո այո այդ խնդիրը միայն մերը չի այդ խնդիրը եւ միջազգային հանրությանն է եւ բոլոր այն պետություններին ովքեր աջակցում են Հայաստան-Ադրբեջան որ լինի խաղաղություն ստորագրի խաղաղության պայմանագիրը Առաջի հարցերից մեկն է որ դա պետքա մարտիկ վերադառնան Հայաստան։ Արанց դրա ոչ մի խաղություն չի կարող ստորագրվել։ Մենք Հայաստանում կներեք իհարկե տանը դեպի այդ դաշտ ասում եմ որ այս հարցը որպես նախապայման մենք չենք դնում։ Մենք չեք ասում դա լինի դիվանագիտական նախապայման։ Դուք ինձ հարցնում եք որպես հայաստանի քաղաքացի կամ ասենք թե նախին ազգային ժողովի նախարարական հաստատորական ես իմ քարտիկտն եմ հայտնում որովհետեւ տեսեք հիմքում դրված էր դա այն խոշոր պետությունները որոնք որ ողջունում որ են այդ հայտարությունն ամนิստիայի ըհը նրանք դրանով նույնպես մեսաժային ուղարկում արցախի ղեկավարությունը որ եթե դուք գնաք քայլ անեք իսկ այդ քայլը նախական մենակ չի արել Այդքան է ինչ որ արվել է, որ հիմա սենքադրվել Արցախը լուծարվել է։ Ամեն դեպքում քննարկվել է։ Ես վստահ եմ, որ ինքը միանձնյա չի կատարել։ Դե մենք դիշենք են դժոխայինները, որ կայնի Ստեփանակերտում մեկ եւ երկուտը որ կանովա լեգիտիմ է դրամանագիրը, այլ երկու, բայց դա այլ թեմա է։ Էդ ուրիշ թեմա է։ Դա ուրիշ թեմա է։ Ես այդ թեմային չեմ անցնում։ Ես ասում եմ կոնկրետ այն ինչ որ դրված էր սերանին որպես հիմք որ մեկ որուսը մեկին մազը գլխից չի ընկնի ձեր չենք տա եւ խոստումը չկատարվեց։ Ես դրա մասին եմ խոսում։ Լավ, հիմա որակը այդ բանը կա, այդ ազդեցությունը զգում եք։ Ոնց որ դա էքան չէ։ Դրա համար մենք պետք է կարողանանք, այո, այսօր դուք գիտեք, որ փոր հրավերը ծեստացա։ Ես մի անգամից ասել եմ, որ ես հիմնականում չեմ գնում հարցասրուցտեին, չեմ մասնակցում, <դժ> ես հիմա շկութապեմ զբաղված, ես քաղաքականությունով ես բան չեմ զբաղու։ Չին Ջակուվեսի տեսակետը ճունեմ, ես իմ կարծիքը ճունեմ, բայց այս հարցի շուրջ ես հատուկ եկել եմ, որ իմ մեսաժը ուղարկեմ։ Եվ ես մեկ անգամ ոչ միայն Ալիևին, Ալիև աներկրներին, որոնք որ այո ողջունեցին այդ հայտարարությունը։ Որպեսզի հետամուտ դինեն, որ Կատարվի այն խոստումը, որը դուք խոսքը տվել, Ալիվ։ Իսկ միգուցե բավական է նաև փորձեք այս խնդրի շուրջ համախմբել այլ ձեր գործընկեր, ընկեր, ընկեր մտերիմ, բարեկամ արտասամանցի հայտնի բժիշկների, մտավորականների, որովհետեւ նույնպես այս հարցի շուրջ, այսքան եթե, եթե մենք խոսում ենք զուտ մարդասիրական տեսանկյունից, մի մոռանում ենք քաղաքական ասպեկտը քննтри եւ մեզ համար գոնե պետական ասպեկտը քննтри։ Միգուցե այդ համաշխարհային ցանց է, ասես ասենք, հա, բժիշկների, մտավորականների այս ճնշում գործադրի Ալիևի վրա, է պրոցես ավելի արագ տեղի կունենա։ Կամ առավելանա այդ մարդկանց նկատված ավելի բանկը այսպես սուշադիջ կլինի վերաբերը։ Ամեն անկանիչ կան կարողան ունեն։ Ամեն դեպքում մենք, այսպես ասած, process-ի մեջ ենք։ Գիտեք, հատուկ չեմ ստեղծում ինչ-որ կազմակերպություն, հատուկ չեմ ստեղծում ինչ-որ օրակարգ, որ գնամ, բանեմ, բայց յոլոր հանդիպումների, յոլոր հնարավորությունների ժամանակ սրան մասին չեմ ողանում խոսում եմ։ Գալով այսպես մեր ծրույցի ավարտին, պարոն Բավլոյան, տեսեք դուք խոսեցիք 90-ականների տարբեր օինակներից, երբ որ ա առաջինը երեքային իր հաթեցիկո ասացիք որ պիտի մնակ ու մեր այսպես հսկողության տակ պիտի մնակա մեր գարանտիայներով ներեցեք այդ բարի համար հետո 95 ժամվանից կարմրուկի մասին հետո որ ադրբեջանին առաջարկել է դա հետո այնտեղ այսինքն ձեր խոսքերի մեջ այդ խաղաղության հաստատման գիծը կոպիտ ասած բժշկի եւ հումանիստի դրամաբանությունը շարունակվում է բայց այդ ժամանակ մենք հաղթած էինք էլի պարմովլյան այսօր վերջին հարցը կարճ այսօր դուք հավատո՞ւմ եք խաղաղության են մեկտարկային պայմաններում որով որ մենք ունենք։ Մենք ցաներ ճանապարհ անցանք։ Ունեցանք մեծ կորուստներ ու ես չեմ ուզում հետ գնամ։ Չեմ ուզում խոսեմ որներ ճիշտ, որներ սխալ։ Ահա։ mm -hmm. Իսկ մոտ այնպես է պատահություն, որ այսօր ստեղծվել է մի հնարավորություն, որ եթե մենք շատ նուրբ եւ ճկուն դիվանագիտություն ունենք մեր ամիջական հարևանների եւ մեր բարեկամ արևմտյան երկրների հետ ոչ թե կամ կամ, այլ եւ եւ որովհետեւ մենք լավ հասկանում ենք որ մենք պետք է դուսկանք հայաստանի հայաստան պետության եւ հայ ժողովրդի շահերից Եվ պետքա կարողանանք ամեն ինչ անենք որպեսզի մեր շուրջ նույնիսկ եղած հակասությունները այս երկրների մեջ մի կոմ դրվեն եւ մեր հարցում սեղանի շուրջ նստեն։ Լավ եթե եք, բաբլոյան։ Շնորհակալ եմ շատին հավելել։ Շնորհակալ եմ շատին օրավելն ընթերցելու համար։ Շնորհակալ եմ։ Գիտեմ որ իմ հյուրներ Ազգենջովի նախին նախագահ բժիշկ Կարաբաբլոյանն է։ Լավ եկեք։